Gjurgjan Kaskat, Sanka Cac Hamematutsum, Merok Tine. Շնորհակալություն, հարգելի նախագահ, հարգելի ներկաներ, թույլ տվեք ներկայացնել վերջին 5 տարիներին Հանրապետությունում արձանագրված ցանցավորության շարժընթացի աճի միտումների, դրան ծնող պատճառների, նպաստող պայմանների, ինչպես նաև ձևավորված ձեռնարկված միջոցառումների վերաբերյալ համապարփակ վերլուծական տեղեկատվությունը։ Նախ կցանկանայի նշել, որ 2020 թվականից ի վեր ոստիկանությունը ունեցել է գերծանրաբեռնված օրակարգ, պայմանավորված երկու հայտարարված արտակարգ, ապա ռազմական դրությամբ, բացի այդ, ծավալուն աշխատանքներ իրականացրել տարաբնույթ զանգվածային միջոցառումների ժամանակ, հասարակական կարգի պատշաճ պահպանման և հասարակական անվտանգության ապահովման բնագավառում։ 2019-2023 թվականի ընթացքում միջինում տարեկան ունեցել ենք 4000 զանգվածային միջոցառում, այդ թվում ազգային ժողովի և տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, սպորտային, մշակութային և այլ միջազգային նշանակության տարբեր միջոցառումներ։ Ներկայացնելով հանցավորության շարժընթացը, կուզեի արձանագրել, որ վերջին 5 տարիներին հանցավորության աճը միջինում կազմել է 11.1%, կրճատելով 0.7%-ով։ Այսպես, 2019 թվականին աճը 8%, 2023 թվականի աճը 8.1%, ի դեպ 2024 թվականի 8 ամիսներում արդեն իսկ արձանագրվել է հանցավորության թվի նվազում 1070-ով կամ 4.2%-ով, 25637-ից 24567 դեպք։ Վերջին 5 տարիներին առանձնապես ծանր հանցագործությունների աճը միջինում կազմել է 53%, 2019 թվականը 284, 2020 թվականը 296, 2021 թվականը 350, 2022 թվականը 880, 2023 թվականին 1678, ինչ հիմնականում պայմանավորված է եղել առանձնապես խոշոր չափերի թմրամիջոցների մաքսամենգության, դրանց իրացման, ինչպես նաև հանկարծամահությունների դեպքերով, որի մասին առավել մանրամասը կխոսեմ։ Ծանր հանցագործությունների աճը միջինում կազմել է 13.4%, 2019 թվականին 4490, 2020 թվականին 4077, 2021 թվականին 4407, 2022 թվականին 5080, 2023 թվականին 6116, ինչը հիմնականում պայմանավորված է եղել խոշոր չափերի թմրամիջոցների իրացման, զենք զինամթերքի ապօրինի շրջանառության, առանձնապես խոշոր չափերի խարդախության դեպքերի արձանագրմամբ։ Հիմնական հանցատեսակներից հաշվետու ժամանակահատվածում աճել են սպանության, միջինում աճը 12.1%, սպանության փորձը միջինում աճը 18.4%, զենք ռազմամթերքի ապօրինի շրջանառությունը միջինում աճը 15.6%, ճանապարհային երթևեկության կանոնները խախտելը միջինում աճը 13.9%, խուլիգանություն աճը 23.2%, թմրամիջոցների ապօրինի շրջանառություն միջինում աճը 46.6% և խարդախություններ աճը 14%։ Ընդ որում, արձանագրված սպանությունների շուրջ 10%-ը 270-ից 26-ը եղել է անհայտ կորածներով նախատեսված վարույթներ։ Առհասարակ, վերլուծությունը ցույց է տալիս, որ սպանությունների շուրջ 80%-ը կատարվել է կենցաղային հողի վրա։ Միևնույն ժամանակ նվազել են գողությունների, միջինում նվազումը 10.8%, այդ թվում բնակարային միջինում նվազումը 11.4%, կողոպուտի նվազումը 9.4%, դիտավորության առողջության վնաս պատճառելու նվազումը 3.4%, այդ թվում ծանր դեպքերը միջինում նվազումը 3%։ Ընդ որում, վերջին 5 տարիներին գրանցված դեպքերի գերակշիռ մասը կամ 83%-ը կազմել է ոչ մեծ և միջին ծանրության հանցագործություն, որոնք առավել նվազ հասարակական վտանգավորություն ներկայացնող հանցատեսակներ են։ Առավել խորքային ներկայացնելով գրանցված հանցագործությունների աճի պատճառները, կուզեի նախ ձեր ուշադրության հրավիրել մի շարք այնպիսի գործոնների վրա,
որոնք էականորեն ազդել են վիճակագրության ձևավորման վրա։ Այս համատեքստում արձանագրեմ, որ յուրաքանչյուր տարվա ավարտին գրանցված հանցագործությունների դեպքով նախաձեռնված որոշակի քանակի վարույթներ կարճվել են քրեական օրենսգրով նախատեսված հանցանքի բացակայության հիմքով։ Դրանք չհանդիսանալով հանցավորության իրական դեպքեր, այնուամենայնիվ բացասական իմաստով արտացոլում են ընթացիկ տարվա վիճակագրության մեջ և միայն հաջորդ տարի հանվում են ընդհանուր հաշվառումից։ Մասնավորապես 2019 թվականին կարճվել է և հաշվառումից հանվել է 144, 2020 թվականին 246, 2021 թվականին 585, 2022 թվականին 4324, իսկ 2023 թվականին 4014 դեպք։ Ներկայացված վիճակագրական տվյալներից ակնհայտ է, որ այդպիսի դեպքերը վերջին 2 տարիներին ունեցել են շեշտակի աճ, ինչը պայմանավորված է այն հանգամանքով, որ 2022 թվականի հուլիսի 1-ից գրանցված բոլոր հանցագործության դեպքերով նախաձեռնում են քրեական վարույթներ, մինչդեռ նախկինում դրանք մերժվում էին նյութերի նախապատրաստման փուլում և չէին արտացոլում ընդհանուր վիճակագրության մեջ։ Հանցավորության աճի վրա ազդող գործոններից են հանդիսացել նաև հաշվետու ժամանակահատվածում կատարված այլ օրենսդրական փոփոխությունները։ Մասնավորապես 2021 թվականից 2022 թվականին ծանր վիրավորանք հասնելու քրեականացումը, 2021 թվականի 268, 2022 թվականի 1156 դեպք, իսկ 2022 թվականի հուլիսի 1-ից սկսած հանկարծամարության բոլոր դեպքերով սպանության հատկանիշներով քրեական վարույթներ նախաձեռնում, 2022 թվական 542, 2023 թվականին 1187, ինչը վերաբերում է իրական սպանություններին, ապա դրանց թիվը 2023 թվականին նվազել է 3-ով, 58-ը 55-ի դիմաց, իսկ 2024 թվականի 8 ամիսների ընթացքում 17-ով, 55-ը 38-ի դիմաց։ Հարկ է նշել, որ հանցավորության աճի նպաստում է նաև այն հանգամանքը, որ ոստիկանության կողմից ծանր կամ բազմադրվակ հանցագործություններով ձերբակալվածների նկատմամբ երբեմն կիրառում են անազատության հետ չկապված խափանման միջոց, ինչը չի բացառում վերջիններիս կողմից կրկին հանցանք կատարել։